Vraiment, the whole saying, I need to search for der Jesus Mesih hankis dedi da. Hayts betke yertan ke irme sorvin, arans irme sorvelu, çenkınar hankis kıtnel mer hokimerun, vorolede mezi zana pernohu, mer sorvat paneren ays aşkarits. Şat sıkal paner sorvatsen, yemmenk mezi inç gınenk, kıt zana pernenk, kıdan çenkmenk mezi ays kiderikner ol. Uremun Hisus kuka, Ռուս կփերը մեր միտքներս եւ մենք գուսավորվենք եւ գահասկնանք որ ինչու համար հոգ ուրերեմ այս կամփաներու համար ուրեմն Քրիստոսը մեզ կսովեցնե մեր սխալները մեր անձնի դատмам եւ նաեւ աստուծոյնի դատмам եւ ցեզի խոսեցա որոշ սխալների մասին որ մենք մեզի շատ սխալ դեղեցություններով գխափենք անոնց մի ամենեն կարևորին չէ մենք իրականության մեջ մեկ անձ չենք Քրիստոս մեզ սովեցնե որ դուք ծեր մեջ ջեղկվեր եք մի քանի անձ կա ծեր մեջ ուրեմն դուք գերձավոր եք գսե Հիսուս եւ մենք ալ չենք հավնել արգանքը մենք ենք անոթուն գերձավորը սխալ չի ելել ուրեմն Հիսուս մեզիկ ծույց կուտար, որ մենք մեր սիրտի մեջ ճեղքվեր ենք և պետք է միանա այդ։ Եթե չմիանա, մենք մեզի միշտ կդանչենք։ Երկրորդը Հիսուս մեզի սորվեցուց, որ մենք գույր ենք։ Հոգևոր բաներու նկատմամբ մենք գույր ենք, չենք տեսներ։ Հետևաբար այդ սխալներից հետո Դեր Հիսուս կսովեցնե նաև մեզի աստուծո մասին մեր սխալները։ Որովհետև ընդհանրապես մենք աստուծո գերտանք հանգստանալու համար, բայց շատ անգամ աստվածալ կհոգնեցնե մեզի։ Աստվածալ կդանչե մեզի։ Աստվածալ մեր քուները կփախցնե։ Ինչու Հիսուս կսե, որովհետև դուք սխալ աստուծո հավատում եք։ Ser astuzo haskat soğutunu astuz meçe vortuk sorverek ay matik sorvet usazen sesi o ve asfaz. Hede vapatik yere vagayı tüm unik yev gertak astuzo açev gıto otolak gıvahnak gam gandesek uremın der Hisus mesi guka yev gıse vor tuk betke veristin sorvik astuzo masin. Եվ պետք է սորվիք աստուծմե, աստված պետք է սորվեցնե, թե ով է ինքը։ Ուրեմն այսօր մեր նյութը այս է։ Ուրեմն Հիսուս ինչ տեսակ աստված սորվեցուց անոր մասին մի խոսի։ Գիտեք մարդիկ ինչերուն հավատացել են աստված լսելով։ Ինչ որ դեսեր են կհավատան։ Ինտիկները դակավին 300 միլիոն աստուծո կհավատան։ Իրենց բնակչության չափ աստված կա եւ միշտ նորերը կստեղծեն։ Աստետները իրենց աստծո համար մեկ օրվա մեջ 40,000 մարդ կզոհեին, իրենց սիրտը կհանեին եւ ինչ կնեին աստծո կզային։ Աբրահամի ժամանակ մատիկ իրենց զավակները կզոհեին աստծո։ Գմորթեին, անոր համար աստված Աբրահամի սա որ թունալ կվոտի պիտի զոհես ինձ համար։ Անուն կզոհեն, թունալ գնա զոհել, և Աբրահամ սա, որ այո, ես ալ գնամ զոհել։ Ուրեմն 4000 տարի առաջ այդ կար, մարդիկ իրենց աստվածներու համար իրենց զավակները նույնիսկ գրագին գներեին։ Երբեմն Եգիպտոսի փուլքերու մեջ գմտնեիք այդպես, ուրեմն քուրմը քեզի գարներ, ծերաչկերը գգաբեր, գտրուցներ, հետո գսեր որ հիմա աստուծո գիտի տեսնես, վարակուրմը գա, վարակուրմը գկաշեր և ունդե արոբ պարոբ գադում ունսեր այսպես։ Այսինքն փողոցի գադու են շատ տարտել չէ, բայց ունե իշտը և հետո քուրմը գպասատվե, թե ինչպես աստված է ասիտա, չէ։ Հիմա գող սեմ թուք ինչ կա ասպնակ, գող գող է, չէ։ Եթե մորդես ավոր խորոված դուլա, բայց հնդիկ ինչ կնե, բաշտ է, եկ որ գող դեսնե,
երբան գովերի ճամպու մեջ ներ գնստին, փողո տրաֆիկը գխանքարվի։ Կսպասեմ, որ այդ արարածը ելլ է և երթա։ Ինչու, եթե իրենք սխալթան մնեն այդ գովին, գովը գրնա անից է իրենց, որովհետև աստված է։ Հիմա, սիրելիներ, մենք գուրկերուն չենք ավադար, փառք Աստծո, այլևս մարդկությունը զարգացավ, քրիստոնեությունը այդ լույսը բերավ, մի Աստծո գավադար։ Սակայն մեկ Աստծո հավատալ նույնիսկ սեր չէ, որ մենք պիջանչնանք Աստված։ Խնդիրը սա է, Աստված չփոխվի, սակայն մենք կփոխվի։ Մենք բոլսում 38-ի եկեղեցու ունինք, 7 դարեկանից այդ եկեղեցները մեկուն այցելած էին։ 7 դարեկանին մուտա եկեղեցին, շատ խոշոր, մեծ եկեղեցի էր, նկարները դարօրինակ էր ինձի և այլն, հետո չկացի այդ եկեղեցին, 20 դարի հետո, այս անգամ 28 դարեկանին կացի այդ եկեղեցին, մուտա որ, ուսի որ, այդ եկեղեցին ավելի մեծ էր։ Հիմա փոքրացել է, չուր քաշել է, հետո նկարներու նայեցա, ամենից բջանչնեի արդեն, ով է Գրիգոր Լուսավորիչը, ով Անես Մկրտիչը, հիմա դաջարը չփոխվեցա, ով փոխվեցա, ես փոխվեցա, հետևաբար, Աստուծո մասին պետք է մենք սա սկզբունքը որդեգրենք, Աստված չփոխվի, Աստված նույնն է, միշտ Հավիտյանս Հավիտենիս, բայց մենք կփոխվինք, դարվե դարի կփոխվինք, մեր միտքը կզարկանա, մեր գիտելիքները կզարկանան Աստծո մասին, հետևաբար մենք կփոխվինք։ Շատ լավ, ուրբ եմ ես գիտեմ, որ իմ չիտսած Աստվածս շիտակ Աստված է, և կամ ես որքան ճշգրիտ պատկերացում ունիմ այդ մի Աստծո մասին։ Որովհետև շատ կարևոր է, ըսե ով է Աստվածը, ես ըսեմ քեզ դե թունով ես։ Որովհետև մեր Աստվածը շատ բան կփոխի մեր կյանքի մեջ։ Եվ մարդիկ շատ անգամ ուզեն իրենց օգտակար Աստվածը, իրենց գործին ծառայելիք Աստվածը, և հետո գնան մորնալ։ Մարդիկ ընդհանրապես գուրքերը ինչու համար կստեղծեին և գրաբաշտությունը այնքան զորավոր գերբով տեղ բռնածեր, որովհետև գուրքը այդպիսի Աստվածն է, որ թուք գրնակ գարավար է, ոչ թե անոր գողմ է գարավարվի, բայց թուք գրնակ գարավար է։ Մարդիկ ընդհանրապես Աստված կփնտրեն, երբ որ նեղին լինան, Աստված ուրեմն ինչ է, երբ որ ես նեղի մեջ մտնեմ, այն ադեն իմ փնտրածս Աստված է, պետք է փնտրեմ անիկա, պետք է մի քիչ սագարգեմ անոր, որքան գուզես, քանի մոմ գուզես, 10 հատ, 20 հատ, տամ քեզ, 100 հատ տամ, այս թունալ ինձի ավոր Մերսեդես օտոմ ուտուր։ Անոր համար եմ որ երթակ այդ սրպադեղիներուն սագարգություններ կա, Աստվածում սա գուզեմ, նա գուզեմ, սիտ կկզե, ոնդե իր սիրազին անումը կկրե, որպես ամուսնանա անոր է։ Հիմա Աստված իրենց ուզած եթե դա, լավ է, եթե իրենց ուզածը չդան է, թերևս Աստված լավ չէ ուզած, և կամ մոմերը քիչ եկան, ինչ պիտոն ենք։ Ուրեմն, Աստված ինչ է, մենք պետք է լավ հասկնանք, Աստված ինչ է, Աստված ինչ է, Աստված ոչ մեկ բան է, Աստված ոչ ինչ է, Աստված չը գա, ինչու, որովհետև ինչ որ գա, ինչ որ բան մնե, արարած է, ստեղծված է, հետևաբար Աստված անուսում է ոչ մեկն է, ոչ մեկ, քանի մենք չենք կնարնում անցնել Աստծո։ Ամեն ինչ
ստեղծված է, իսկ Աստված ստեղծված չէ։ Հետևաբար իրապես մենք չենք կնարսել, որ Աստված սա է, Աստված նա է։ Ինչ որ գսենք մենք, որ գործածենք, իրականության մեջ նշանակի է, այսինքն գնշանակենք, բայց այդ էությունը չէ։ Զորնակ եթե ասենք, որ Աստված սեր է, այդ սերը մենք ուր ճանաչենք։ Մեր հոր, մեր մոր, մեր ընկերոջ, մեր սիրտի սկացումն է, չէ՞։ Բայց այս բոլորը ստեղծված են, այս բոլորը արարած են, Աստված ստեղծել է այս բաները, ուրեմն ինքը մեր հասկացած սեր չէ։ Աստված հայր է, բայց մեր հասկացած հայր չէ, հորը չնման էր Աստված։ Աստուն նմանություններ են, որպես մեր ուղերը մի քիչ հասկնա, թե ինչ է այդ անհասկնալին։ Բայց եթե ավելի լավ պատկերացում ունենաք, թե Աստված ինչ է, ուրեմն նկար ընտրենք, սա նկարը նայեցեք, ուրեմն այս նկարին մեջ ինչ որ կտեսնեք, կծված է, չէ՞, քույն գա, սև գա։ Ուրեմն եթե Աստուով մենք դիեզեր կսենք այս նկարին, Աստված ինչ է, գիտեք, բաստարն է։ Ուր է բաստարը, բաստարը գրեցնեք, բաստարը չնման էր, հոնդե կտնվով ոչ մեկ բանին, չէ՞, բայց եթե բաստար չվլա, հոնդե ոչ մեկ բան չի լինելի։ Ուրեմն Աստված աննմանելի, անսև, աննկարագրելի չդինն է, էյությունն է, էյը, և ինչ-որ քույրություն ունի, անգետ թուրս կուկա։ Հիմա կարուն է, չէ, որ երթակ թաշտ, հոնդե հազարում եք ձայկ կա, կանանչ խոդեր կան, զարեր ձաղգեր են, և գտեսնեք, ովը գտեսնեք, չեք տեսնեք, միայն կանանչությունը գտեսնեք, բայց այդ բոլորը ուր դեն թուսկան, հողեն թուսկան, հողեն, հողը չնման էր, ոչ զաղիկին, ոչ զարին, բայց առանց այդ հողին ոչ մեկ ինչ մի դու չունենար, քույրին միր չունենար։ Հետևաբար արդի աստվածափանները խոսում են Աստուծո մասին, որպես քեդին, գրան, որ ամեն ինչ ինչ կլա, իր մեր թուրս կել է, իր մեր ծակում կարն է, գծաղգի ամեն ինչ։ Ուրեմն նայեցեք, այս նկարին ոչ մեկ քույնը, ոչ մեկ ծևը չի նման իր բաստարին, բայց ամենը նույն հերավորության մեջ են բաստարեն, չէ՞։ Ուրեմն նույն հերավորությունն են, աջ անգնը կտնվողը, ցախ անգնը կտնվողը, մեջտեղը կտնվողը, ամենը բաստարին ինչ են, հավասար հերավորությունն են։ Ուրեմն Աստված որքան հերույ է մեզ, մե Աստված ինձ ավելի մոտ է, թե ձեզ ավելի մոտ է, հավասար է, չէ՞։ Ուրեմն ուր ենք, երկինք փաստանանք Աստված գտնելու համար, չէ։ Ուրեմն ինչ պետք է ունենք իրականության մեջ, ճիշտ հակառակ բան ունենք, չէ, ընդանապես մենք այսպես կարողանանք և մեր աչքերը կդնենք դեպի երկին, բայց իրականության մեջ ու պետք է թարնանք ճիշտ հակառակը, ճիշտ հակառակը։ Ուրեմն եթե Աստված գտնել ուզենք մենք, մեր էության արմատներն է Աստված։ Անոր համար Հիսուս ինչ կսեղ օրդուկ կաղոտեք, ինչ պետք է ունեք, պետք է թարնակ սեր ներքին սենյակը, սեր ներքին սենյակը, և ունեք կախնաբես պետք է աղոտեք Աստուծուն, և որ Աստված կախնաբես կտեսնե, կլսեք եսը։ Ուրեմն սիրելիներ, այն Աստվածը, որ մենք ուզենք երևակայել ծերիմը նմանի, կամ կայծակի նմանի, կամ արևի նմանի, իրականության մեջ ոչ մեկին չնման էր, Աստված գնմանի ալ ավելի մեր միտքի անհասկնալի բարավությամբ,
Բարապություն, որ իրականության մեջ ամենալիցունություն է, այնպիսի խդացած ուրսմն է, որ անուր մեջ ոչ մեկ պան չեք գրնարդուկ հասկնալ, այս անիգա ամպոչ դիեզերքին գյան կուտա, սև կուտա և ամպոչ դիեզերքին հոգին է։ Ուրեմն աստված արարիչն է և աստված հոգի է։ Հոգի ինչ է, դուք հոգի դեսակ երբեք։ Ուրեմն չշեր կերեզման երթանք, ամպոչ չշեր սպասենք, հոգի մու գտեսնենք մենք։ Հիմա ես շատ հոգի գտեսնեմ, զորնակ այս եգեցի մեջ հոգիներ գտեսնեմ ես, հոստե ինձ լսող 100 հոգի գա, դուք հոգի եք, չէ, այդ ինչու հոգի ընսազատ են ամիջավես ուրիշ բան սերմիտքի մեջ գուկա, հիմա մարդում մենք հոգի գսենք, չէ, հոգի գսենք, և ամենքս իրականության մեջ հոգի ենք մարմին հակած։ Պարզապես մենք կխապվինք առաջնահերթը մարմինին գուտանք և գսենք, որ մենք մարմին եմ, ես մարմին եմ և այդ հոգին մենք չենք հասկնար։ Ինչ է հոգին, հոգին սված պարը ինչ է, երկու պար պետք ես հոգի, ինչ է հոգին, հոգին սեր դվող կենտանական ուժ է, ինչ է եղել, մի քիչ փիլիսոփայական եղավ, այս լավ է, ուրեմն սև դվող կենդանական ուժ է, ուրեմն ամեն ինչ իրականության մեջ իր հոգին ունի, սև ունեցող ամեն ինչ իր հոգին ունի, հիմա մեր հոգին ինչ է գիտեք, ինչ որ մեզի մեզ գնե, այս մարմինը գծևավոր է, հիշեցեք, որ չեք գնար իշել արգաղթը, ու դեմ բրի իշել, մեկ պուչի չեինք, չէ, մոր որով այնի մեջ մեկ պուչի չեինք մենք, և հոգին գարգոն, հոգին գարգոն, և հիմա այս վիճակի մեջ ենք, ուրեմն այդ մեկ պուչիչին մեջ այդ հոգին ինչ տվավ այդ մեկ պուչիչին, կենտանություն և ծև տվավ, ծև տվավ, ուրեմն մեզի սև դվողը մեր հոգին է, ես սացպանց իրագանության մեջ հոգի է, խնդիրը այդ է, որ այդ հոգին ինձինք հայտնելու համար նույթի պետքին է, եթե նույթ չգա, եթե նույթ չգա, այդ հոգին ինձինք չգրնար հայտնել, ուրեմն նույթին մեջ աշխատող ուժն է, հոգին աներևույթ է իպնե, բայց նյութի միջոցով երևերի գտարնա, իմ մարմինիս միջոցով հոգիս երևերի գտարնա, և ես հոգի գլլամ, թուք հոստե գհամենք մեկ հոգի, երկու հոգի, երորդ հոգի, սեր մարմինի միջոցով է, չէ, եթե սեր մարմինը ոչին չանա, հոգի ուրալով թուք հոսքակ, մենք չենք գնար համբրել այլևս լեսին, որովհետև աներևույթ է, աներևույթ է, մեկը որ աստուծո մոդենալ ուսես սիրելիներ, ամեն են առաջ պետք է իր միտքը, ինչպես որ անցյալ շապատ խոսեցած եսը, իր միտքը պետք է վարժեցունե հոգիի մասին մտածելու և ընդունելու, որ հիմը ամեն ինչին աներևույթ հոգին է, նույնիսկ իր ամսին, այս մտքի փոփոխություն գուսե, եվ որ այս մտքի փոփոխություն գունենակ, այնադեն այդ հոգին թնդրելու գսկսիք, նախ սեր հոգին, հետո աստուծո հոգին, և ալ ավերի գաբրիկ հոգևոր մագարտակի վրա, միսիոնարները կացեր են Աֆրիկա, և ոնդեք սևախուկ ուտտեսեր են, մտեր են իրենց մեջը, դեսել են, որ այս մատիկը լուսինին գբաշտեն, լուսինին գբաշտեն, և միսիոնարները իրենց լեզում ուսով, ինգսեն, որ ինչու համար լուսինին գբաշտեք, ինչու արևին չեք բաշտեք, հատի գրի բաշտեք, կոնե արևին բաշտեք, ինչու համար լուսինին գբաշտեք, ինգսեն, որ մենք ապուշ ենք,
արևը կեսօրում գփայլի եւ որ պետք չունին կանոր իսկ լուսինը գփայլի ճշերը եւ ու պետք ունին կանոր եւ միսիոնարները գխնտա ագապ ինչու որովհետեւ գիտեն թե որ լուսինը իրականության մեջ լուսու դեսկանը արևից կանոր եւ ձեսովան այս լուսն իրականության մեջ արևին լուսն է հիմա սիրելիներ Հիսուս կսեր, որ մարմինը ավելի կարևոր է, քան հագուստը։ Նույնպես հոգին ավելի կարևոր է, քան մարմինը։ Չէ՞, եթե հագուստը փրինգվի այրելու սկսի, անիգալ $1000 արժե այդ հագուստը։ Ինչ կնես? Փրկելու կշանաս, թե Անգե ինչ կնես փրկվելու կշանաս, որպես մարմինը պահպանվի։ Ուրեմն եկեղեցի մեջ սուրբ ուսված մարդիկ ներկան, անոնց կսեին, որ քեզի կճարճարեն, մարմինը կդոր կդոր դնեն։ Պիտու ուրանաս Աստված, պիտու ուրանաս Քրիստոսը, եւ գնեին ան։ Քեզի արյունցներուն աչև գնեն։ Եվ այդ մարդիկները ասեին, որ նե դեցեք, մենք չենք պատնար այն բաներեն, որ մարմինը կմերցնեն, այս հոգին չեն մերցներ։ Եվ մերցնողները կզարմանային, ասեին, որ ինչպես կրնա Ալլահ, մարմինեն ավելի կարևոր բան կա։ Ուրեմն միտքի այս փոփոխությունը առանց դինելու, մենք ոչ Աստված կգնանք հասկանալ, ոչ էլ մարդը։ Հիմա արդյոք մենք գրնանք վստահը լավ, որ մենք հոգի ունենք, 19-րդ դարում շատ հրճակավոր սկեպտիկ, կասկածամիտ փիլիսոփա մը կար, Ռենան անունով, Սաբես Կաոթ էր, ով դեր Աստված իմ, եթե Աստված կա, քրգե իմ հոգիս, եթե հոգի ունիմ, Ուրեմն հավատքի ճամփորդությունը կսկսի մեկ հստակ կերպով, առանց կասկածի պետք է իմանա, որ ինքը հոգի մնա մարմին հակած, որ պիտի թողու, և նաև դիեզերքը հոգի մը ունի, որ Աստված է։ Հիմա այս քարոզեն հետո, եւ որ հոստեն փաշտվիկ եւ հերանակ, ուրդեն ուստահ տիրլակ որ դու հոգի ունի։ Ուրեմն եկ որ դու երկակ փորձ մու պիտոնեք։ Երով, փոսկուդակ փորձ պիտոնեք։ Ուրեմն հայերին աչէ պիտին ուստիկ, պայց այս անգան բիդի չսեք, որ որքան կերեցիկ եմ ես։ Ուրեմն պիտին ուստիկ հայերին աչէ, մոտ պիտին ուստիկ, և հետո պիտին նայիք ծեր աչկերին։ Ձեր աչկերին պիտի նայեք եւ պիտի հարցնեք, սա հարցնա, ով է նայում դուրս, ով է նայում դուրս, այսինքն առանցին ուրեք, որպեսզի ձեզի խեն չուսեն, առանցին եւ օրգունի մեջ եք առանցին եւ ուրեք անիգա, ուրեմն մինչեւ որ այս հարցումը ճիշտ պատասխանը գտնեմ, եւ այնադեն շատ տարունակ սկացում ու ունենակ եւ պիտի հասկնակ, որ իրապես բադուհանեն նայող մեկը կա, թուք աչք չեք, աչքեն անդին մեկը կա եւ գնայի, ասիկա թեորի կնլալով իմանալ չուրին է, ասիկա պետք է ապրիք, այսինքն պետք է ձեր էության մեջ սկակ, որ իրապես ինչպես այս հագուստը, այդպես էլ ձեր մարմինը կհագնիք, այդ մարմինը կհիմնա, կհիվանդանա, այդ ձեր մեջը ձեր եսը հոգի մնա, որ կյանք դա, անոր համար Հիսուս կսե, հոգին է կյանք տվողը, մարմինը ոչ մի կործի չի ծարայել, առանց հոգին, անոր համար եկ, որ մեկը մերնի, իր հոգին պայցնուվի, մնացող մարմին ինչ կներ, կթաղեն, որովհետև այլևս չգրնար, այդ ծևը դվող հոգին, այդ կենթանական ուժը չգա այլևս, այլևս մարմինը միացնող միլիարավոր այդ քիչները միացնող ուժը չգա, կդարալ ուծվի մարմինը, որովհետև մարմինը ինքնին
ոչինչ են։ Ուրեմն, սիրելիներ, հոգիներու աշխարհ մգա իրականության մեջ։ Եվ նյութական ամեն ինչի դագը հոգի մգա, ստեղծված հոգի մգա, և անիկա ստեղծված է աստուծու մտքի գողմը։ Այսօր ավետարան չգարտացի ցեսի, որովհետև այս նախամուրը պետք ունեի ես, որովհետև առանց այս նախամուրը ունելու հիմա գարտալիք ավետարանս մի քիչ անհասկնալի կդառնար։ Ուրեմն օրը Հիսուսին գիշերով Փարիսեցի մի կա, Նիկոդիմոս անունով, 70 տարեկան ուսուցիչ, իր քրիաների կողմը վարդապետ փորձորչուով, մեկը լավ մարդ մա, Հիսուսի հետևեն գտի դեյև այլն, բայց քրիաները սած էին, որ ով որ Հիսուսի հետ գխոսը, սինագոգեն թուրսկի դվրնդվի։ Հետևաբար գիշերով գուկա կատնավես։ Եվ նայեցեք Հովանես 3-րդ գլուխը, երբ Փարիսեցիների մեջ Նիկոդեմոս անունով մի մարդ կար, որ քրիաների իշխանավոր էր, սա գիշերով եկավ նրա մոտ և նրան ասաց. «Ռաբբի, վարդապետ, գիտենք, որ Աստծուց ես եկել, որպես վարդապետ, որովհետև ոչ ոք չի կարող գադարել այն նշանները, որ դու ես անում, եթե Աստված նրա հետ չլինի»։ Հիմա ուրեմն այս քրիա վարդապետ Հիսուսին գուկա և գսե, որ ես քննեցի քեզի, քո հրաշքներդ քննեցի, քո խոսքերդ քննեցի, ուրեմն դու Աստուծմե եկող մեկնես, ես կընդունիմ, որ դու Աստուծմե եկող մեկնես։ Հիմա Հիսուս ինչ պետք է ունի այս խոսքերու վրա, շնորհակալ եմ ասել, պետք է ասել, լավ հասկացրես, պետք է ասել, բայց նայեցեք Հիսուս ինչ կսե։ Հիսուս պատասխանեց և ասաց նրան, «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը վերստին չծնվի, չի կարող Աստուծո արքայությունը տեսնել»։ Նիկոդեմոսը նրան ասաց, «Ինչպես կարող է ծնվել մի մարդ, որ ձեր է, միթե կարելի է իր մոր որովայն գրգին անգամ մտնել ու ծնվել»։ Ուրեմն Հիսուս ինչ գսե Նիկոդեմոսին, գսե, որ դու գսես, որ ես Աստուծո եկող մեկն եմ, այս թունքիվես, ով է Աստված, թունքիվես, որ ով է Աստված, որ գարողանաս, որ ես Աստուծո մեկ ու կամ, թե ոչ, չէ։ Հիմա ցեզ մեկը ասա, որ ես Անգլիա ապրեցա 30 տարի և Անգլիայից ու կամ, ես անորեդ անգլերեն կխոսեմ, և կհասկնամ, թե 30 տարի իրապես Անգլիա ապրել է, թե ոչ, որովհետև ինչ կսված է սանգը, որովհետև ապրել է հոն, այդ լեզուն լավ կխոսի։ Ուրեմն մեկը, որ Աստծո մասին պիտի խոսի, գսե Հիսուս, գիտե ով է Աստված, դու գիտես, թե ով է Աստված։ Հիսուս այս վարդապետին ասել, որ դու Աստված չես գիտեր, հետևաբար դու իրավունք չունես ինձ ասելու, թե ես Աստծուց մեկ եկել եմ, թե ոչ, ուրեմն գիտես Աստված, գիտես Աստված, չես ճանչած Աստված։ Անոր համար Հիսուս ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ասել, այս երդումի խոսք է Հիսուսին, այսինքն բացարձակ ճշմարտություն է, եթե մեկը վերստին չծնվի, Աստուծ մեկ չծնվի, չգնար Աստուծո արքայությունը մտնել, չգնար, և այդ մարդը հեղինակավոր երբով խոսիլ Աստուծո մասին։ Ուրեմն այս մարդում միտքը գխարմտի, գսե, որ ինչպես կարելի է վերստին ծնվի, ինչ է վերստին ծնել է։ Եվ Հիսուս կսկսի այդ տասը դալու, «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը չուրից և հոգուց չծնվի, չի կարող Աստուծո արքայությունը մտնել, որովհետև մարմնից ծնվածը մարմին է, իսկ հոգուց ծնվածը հոգի է, դու մի զարմացիր, որ քեզ ասացի պետք է ցեզ վերստին ծնվել, որովհետև քամին ուր ուզում է, փչում է, և նրա ցայնը լսում ես, բայց չգիտես, որտեղից է գալիս կամ ուր է քնում»։
այսպես է ամեն ոք, որ հոգուց է ծնված։ Նիկոդեմոսը հարցրեց նրան, այդ ինչպես կարող է լինել։ Հիսուս պատասխանեց եւ ասաց նրան. Թու ես Իսրայելի վարդապետ եւ այդ չգիտես, ճշմարիտ ճշմարիտ եմ ասում քեզ։ Խոսում ենք ինչ որ գիտեմ եւ վկայում ենք ինչ որ տեսել ենք եւ մեր վկայությունը չեք ընդունում։ Իսկ եթե երկրավոր բաներ ասացից ես եւ չեք հավատում, ապա ինչպես պիտի հավատաք, եթե երկրավոր բաներ ասան։ Ուրեմն, սիրելիներ, այս պարգավերին Հիսուս փամը գուզե հիշեցնել։ Եվ մեզ համար շատ կարևոր, այս պարգավերը մեկ աստուծո գավառ չէ՞, օրենքներ գիտեր չէ՞, մարգարեներ գիտեր չէ՞, արդար մարդեր չէ՞, և աստված ալ գտնվեր չէ՞, բայց ինքը հեղինակ չէր աստուծո մասին։ Ինչու՞, որովհետև աստուծո մեջ զինած չէ։ Իր քիրությունը ուրդեից է, քիրքերից է, քիրքերից է, իր ուսուցիչ չէ, մարգարեներին չսել է, հոնդեից է իր քիրությունը, բայց ինքը աստուծո փորձառությունը չունի, աստուծո մեջ ծնված չէ, բայց ինչ սել է աստուծո մեջ ծնվի, ուրեմն, եթե ես ինձ համար աստված իրականություն չէ, ես ծնված չեմ աստուծմը։ Եթե աստված ինձ համար միայն մուրմն է, դեղեկությունն է, ես աստուծմը ծնված չեմ։ Ծնունդը այն բան է, որ եւ որ ծնին այդ աշխարհը մեզ համար իրականության վերածվում։ Ես 62 ծնունդ եմ։ 60-ն ինչ եղած է։ Հիմա պատմութենեն գրնամ գարպարանի դա չէ։ Բայց Քալգարի ծնվելիք մանուկի համար այս աշխարհը ինչ սել է, գոյություն ունի, չունի։ Բայց մենք կապրինք ոս չէ, գոյություն ունի այս աշխարհը, բայց չծնված մանուկի համար այս աշխարհը, այս քեսիկ աշխարհը իմաստն ունի։ Երբ որ գծնվի, այնադեն այս աշխարհը իրեն համար իմաստ կստանա, որովհետև ապրելու է սկսում։ Սիրելիներ, ծնունդը որոշ հատկություններ ունի, երբ որ մանուկը գծնի, ինչ կլա, կանոթենա, իր մաման գծնվի, երբ որ մամայան պաշնվի, մեր սավ գծնվի, չէ, եկուզ անպայման միանա, գմեծանա, կը սորվի, անունն ու կունենա, մեկը կթարվի, եւ իր դերը կունենա այս աշխարհին մեջ։ Հիմա հարցումը գտնեմ, աստուծո մեջ ծնե՞լ ես տուն։ Եթե կանոթենաս աստուծո, եթե կուզես ծնվիլ իր մեջ, եթե աստուծմով կմեծանաս, եթե աստուծմեր պաժանվիս ծավ գսկաս և կեզ համար աստված անհերքելի, անվիջելի իրականություն է, ուրեմն թուն ծնվեր ես աստուծո աշխարին։ Միայն թե մեկ պանգա, այս ծնունդը սիրելիներ ամեն ինչ չէ, որովհետև աստուծո մեջ ծնվիլ աստուծո աստված ճանաչելու առաջին քայլն է։ Ինչպես որ մեր դուներու մեջ քրատարաններ գլա, նորածին մանուկի համար ինչ սել այդ քրատարանը։ Մանուկի համար ինչ սել է, ոչինչ։ Ուրեմն որ պետք է մեծանա ինքը, կամաց այս աշխարհը անոր համար ավելի շոշափելի դառնա, ավելի ճշմարիտ դառնա։ Հետևաբար Երեստին ծնվելու առաջին նշանը աստուծո նկատմամբ սկացված այդ զառավությունն է, որ շարունակ սերմիտքի մեջ գրու աստված, շարունակ համը կկաշվի թեպի անորը, գուզեք իմանալ, գուզեք անգե խոսանք ընկացեսը, գուզեք իմանալ իրեն, գուզեք անոր սերը, անոր հոգին,
Ուրեմն ասիգա պահանջքն է դառնա։ Եվ վերջին տեսքը դա հավաքեցեք ցեր փոլոր աշխարհի շահույթը, ցեր փոլոր ունեցածները մեկ կողմ հավաքեցեք եւ Աստված ալցնեք մեկ կողմ։ Եվ Աստված քնա եւ մնա ապոչ աշխարհը։ Ինչպես աշխարհ մտնելա քեզ համար։ Այդ եկեցես որ ցեր գլա, ոչ մեկ քան գլա, ուրեմն այլևս քեզ համար Աստված քո էությանդ մեկ մասը չթարցած է։ Քմելու շնչելու ես։ Ուրեմն աստծո մեջ սելև որ շնչի ես։ Բայց եթե կսես որ այո Աստված կարևոր է ինձ համար, բայց դակավին առաջին անգյուրին դմորնաս Աստված և քեզ համար երբեմն երբեմն հիշվերիք պան մնա Աստված, ինչպես խոսքիս սկսկսի դակավին թուն Աստված գճանչնակ, գճանչնաս չիրքերից հայրդ մայրդ սորվեց ուսածեք ես են, կամ կանան սորվեց ուսածեք ես են, հայրսահար սորվեց ուսածեք ես են։ Ուրեմն Աստուծո եկող կյանքը պետք է մտնե մեր մեջը և մենք պետք է այդ կյանքով ապրինք, այդ կյանքով ապրիլ չիտնանք։ Ուրեմն ասիգա Աստուծո ծնվելու վիճակն է, պետք է մենք Աստված ավելի շոշափելի դարձնենք մենք մեր կյանքում, և Աստված շատ հեռու չէ։ Ուրեմն Աստված ինչպես դուքա մեզի և ինչպես մեզի հետ կհարաբերվի, ինչպես կրնանք իսկալ անիգա, սազիսպես ասիգա իրավես սորվելիք բան է, պետք է երթանք Քրիստոսին և Քրիստոս սորվեցնե մեզի այս նյութերուն շուրջ։ Եվ այնադեմ մենք պիտի հասկանանք, որ թերմը նաև մեր գրնագեն պիտի ելնե, որովհետև շատ մարդիկ Աստված ասելով ուրիշ բան կհասկանան, Աստված ասելով իրականության մեջ օրենքներ քնող, ոստիկանը, թագավորը, ուրեմն երբ որ մենք ճանչնանք Աստված, պիտի հասկանանք, որ այս բոլոր խոսքերը իրականության մեջ Աստծո մասին պատկերներ են բարձրացած։ Աստված ուրիշ բան մնա, անոր անունը մենք չենք գնացնել, բայց գնանք ապրել։ Խոսքս կուզեմ ավարտել Սուրբ Օգոստինոսի խոսքով, գսե որ Աստված ստեղծեց քեզ ոչ թե հասկնաս ասելով ինքը, չես գնար հասկնալ, Աստված ստեղծեց քեզ որպեսզի սիրես նրան։ Ուրեմն մենք Աստված չենք գնար հասկնալ միտքով, որովհետև միտքի նյութ չգնարթարնալ, որևէ թամը չէ Աստված, սորվեցանք այսօր, միտքի նյութ չգնարթարնալ, հա միտքը գսպաղի, հետո կհասկնա, որ չգնարն փրներ և կհրաժարի, բայց մենք գնանք սիրել Աստված։ Մանուկ Մկրտցյանի, դուք ձեզ մեջ շատերը մայրեր եք, չէ՞, Մանուկ Մկրտցյանի և կպարտվի ձեզ է, սերգաթը կպնդե, չէ՞, ոչ գլուխը կաշխատի, ոչ միտքը կաշխատի, բայց կսիրե, չէ՞, իր մաման, և ամուր կպրնե, և այդպես կմեծնա։ Հետևաբար եկեք մենք իմանանք, որ Աստված ամեն տեղ է և մեր էության հիմք է ինքը, քեդինն է, անոր վրա ենք մենք, և թարնանք դեպի անոր, ինքը ամեն տեղ է, և իրմե խնդրենք, որ բացահայտե ինձին, ինձին բացահայտե մեզը, որպես մեր հայրը, որպես մեր մայրը, ինձին բացահայտե մեզը, իրմե սորվինք, ով է ինքը, և Աստված գլուսը այդ աղոտքը, Հիսուս ասավ, որ ինչպես որ դուք հայրերեք, մայրերեք և նվերներ դալգը սիրեք ձեր զավակներում, ձեր եկնավոր հայրն ալ որքան գսիրե իրմե խնդրողներուն դա Սուրբ Հոգին։ Ուրեմն երբ որ Աստուծո այդ հոգին սևագերբող կենդանական ուժը կխնդրեք ձեր մեջեն, ուրեմն գամաց մեր քրիստոնեացման պրոցեսը կսկսի այնադեմ,
պետք է մենք կսկսենք իրապես մեր վերստին զուգը ապրելու, եթե ունեցել ենք անոր մեջ ավելի զորանալու և մեծանալու։ Կարծեմ այսօր այսքան գպավե, այս նյութը բիրի շարունակենք մենք